Այսօր հունիսի 16-ին ախաքարակի Սակրեբուլոյին առընթեր կենդերային հավասարության խորհրդինից տեղի ունեցավ։ Որակարգում մասնագիտական կրթության մատչելիությունը կանանց տնտեսական հզորացման համար թեման էր։ Նիստի ներկային ախաքարակի մունիցիպալիտետի շրջանային ժողովի նախագահ Նաիր Իլիցյանը, շրջանային ժողովի այլ պատգամավորներ, Սամցխե Ջավախեթի պետական համալսարանի ռեկտոր Մակա Բերիցեն, դասախոս Ժան Նախաչատուրյանը, ախաքարակի զարգացման խմբի նախագահ Սերգեյ Խաչատրյանը և այլոք։ Նշենք, որ 2019 թվականին կենդերային հավասարությանը մշտական խորհրդարանական խորհուրդը հարցում է անցկացրել կանանց տնտեսական հզորացման համար մասնագիտական կրթության մատչելիությունը թեմայով։ Հարցման արդյունքները ցույց են տվել, որ կանանց համար մասնագիտական կրթությունն ու ուսուցումը կապված են տարբեր խոչընդոտների հետ, որոնց վերացումը պահանջում է համապատասխան պետական մարմինների և կառավարությունների կողմից հետևողական միջոցառումների անցկացում։ Նիստի ներկաները մասնավորապես քննարկեցին Սամսխո Ջավախեթի պետական համալսարանի նոր կառույցի գործնեության մասին, որտեղ կարող են անվճար սովորել ինչպես միջնակարգ կրթությունը, այնպես էլ 9-րդ դասարանը ավարտած մարդիկ։ Խորին շնորհակալություն եմ ուզում հայտնել ախալքալակի մունիցիպալիտետի Սակրեբուլոյին։ Մենք ունեցանք շատ լավ հնարավորություն իրար հետ զրուցելու մասնագիտական կրթության խնդիրների և հարցերի շուրջ գենդերային հավասարության տեսանկյունից։ Մեր համագործակցությունը ախալքալակի մունիցիպալիտետի քաղաքապետարանի և Սակրեբուլոյի ղեկավարության հետ տրամաբանական շարունակությունն է ունենալու։ Քննարկեցինք շատ հետաքրքիր և կարևոր հարցեր։ Ախալքալակում է գտնվում Սամցխե Ջավախեթի պետական համալսարանի 3-րդ և 4-րդ մասնաշենքերը։ 4-րդ մասնաշենքը ամբողջովին պատկանում է մասնագիտական կրթությանը։ Իհարկե քննարկեցինք, թե ինչ նպատակներ ունենք և միասին ինչ միջոցառումներ կարող ենք անցկացնել։ Նրա համար, որպեսզի Նինոս Մինդայի և ախալքալակի բնակչությունը տեղեկանա, թե ինչ ծրագրեր կան մեր համալսարանում և ինչ մասնագիտական կրթություն կարող են ստանալ ախալքալակի և Նինոս Մինդայի մունիցիպալիտետի երիտասարդները։ Այսօր համալսարանը արդեն պատրաստ է, գրկապած ընդունում է տարբեր մասնագիտական բաժիններում, ինչպես տղաներին, այնպես էլ աղջիկներին, և թե տղաներին, թե աղջիկներին հավասարաչափ առաջարկվում է բարձրակարգ հանրակացարան և պրոֆեսիոնալ մասնագետներ։ Մենք առաջարկում ենք այնպիսի միջավայր, որտեղ հավասարապես պահպանված է գենդերային հավասարությունը։ Այժմ հայտարարվել է հետևյալ ծրագրերի ընդունելությունը։ Հաշվապահական հաշվարում 5-րդ մակարդակ բարձրագույն 20 տեղ, մաքսային գործ 5-րդ մակարդակ բարձրագույն 6 տեղ, այգեպան 3-րդ մակարդակ հիմնական 20 տեղ, համակարգչային ցանց և համակարգեր 4-րդ մակարդակ միջին լիարժեք ընդհանուր կրթություն ունեցող անձանց համար 20 տեղ, համակարգչային ցանց և համակարգեր 4-րդ մակարդակ միջանկյալ, միայն միջանկյալ կրթություն ունեցող դիմորդների համար 20 տեղ, անտարային տնտեսություն 4-րդ մակարդակ միջանկյալ, լիարժեք ընդհանուր կրթություն ունեցող դիմորդների համար 20 տեղ, անտարային տնտեսություն 4-րդ մակարդակ միջանկյալ, միայն միջանկյալ կրթություն ունեցող դիմորդների համար 20 տեղ, էլեկտրագործ 4-րդ մակարդակ միջանկյալ, լրիվ ընդհանուր կրթություն ունեցող դիմորդների համար 15 տեղ, էլեկտրագործ 4-րդ մակարդակ միջնակարգ, լրիվ ընդհանուր կրթություն ունեցող դիմորդների համար 15 տեղ։ Մասնագիտական ծրագրերում ընդունելության գրանցման վերջնաժամկետն է 2021 թվականի օգոստոսի 20-ը։ Քրիստինա Հակոբյան, Հակոբ Ասլանյան, Օբյեկտիվի համար։